ինչն ասած համերգային կարծիքով ստացվեց, ճիշտ է, կային թերություններ, որովհետև մենք նոր ենք սկսել այս փուլը։ Իմ կարծիքով ստացվեց, որովհետև ներկաները հանդիսատեսը շատ կողմ մնացին եւ իրենց գնահատականը շատ բարձր էր։ Ես որպես գեղարվեստական ղեկավար թերությունները նկատեցի, բայց մեր հանդիսատեսին խոստանում եմ, որ մյուս անգամ արդեն այդ թերությունները մենք կուղենք եւ ավելի պրոֆեսիոնալ ձեւով կներկայացնենք մեր հետագա համերգները։ Ստեղծեցինք, հիմքը դրեցինք, որ հենց երիտասարդների հետ պետք է գործնությունը ծավալենք եւ երիտասարդներին տեղ տանք, այսինքն նրանք ինչ նպատակներ ունեն իրենց հետ կապված, թե երաժշտական, թե պարային, թե ինչ որ տրեյնինգ լինի, մենք նրանց կողքին լինենք եւ ամեն ինչով նրանց աջակցենք, թե տարածքով, թե տեխնիկական, հա, ինչ որ բաներով մենք ամեն ինչով պատրաստ ենք նրանց օգնելու, որպեսզի մեր ջավախի երիտասարդները կարողանան ավելի մեծ նվաճումների հասնել։ Ամեն պատանի կամ երիտասարդներից մեկին ու մեկին կայնեցնենք, հարցնենք ինչ կա, ինչ կեն, ես ինչով կզբաղվիս, սկսենք ներկայացնել քաղաքի առօրյան ու կսեն բամմա չգա, ի՞նչ են, այստեղ ի՞նչ է, ինչ-որ զբաղմունք, բայց այսօր ես կոնկրետ համաձայնվել եմ այս համերգին այն պատճառով, որովհետև տեսել եմ line-up-ի, թե իրանք ինչ երանդով կզբաղվին այս մշակույթը ջավախքում զարգացնելուն, ու մենակ այն որ գուցե եւ այսօր մենք չկայանանք, իրանց այդ երիտասարդներին ու պատանիներին համոզենք կամ չհամոզելա չէ, ցույց տանք, որ չէ, ախը քաղաքը իրոք կայնա ինչ որ մեբանով զբաղվի մարդ, այլ այս համերգում մենք կայնանք թեկուզ ապագայում գալիք սերունդին, ցույց տանք, որ լինի ախաքալակում, թե Երևանում, թե մայրաքաղաքներում, ուրիշ երկրների, նույնիսկ ախաքալակում կայնան զբաղվի մարդիկ իրենց սիրած գործով ու գուցե եւ ավելի հեշտ, քանի որ իրանք այս տեղամասում են ծնվել, իրանք ստեղ են ծնվել, մեծացել, այստեղ սերը ամեն ինչի հանդեպ ավելի շատ է, քան ուրիշտեղ, ու այսօր line-up-ը կլինի ինձի համար առաջի ապացույցը, որ այսօրվա պատանի երիտասարդները համարենք ախաքալակ ոչ մի բանի չպիտանի կամ ոչ մի բանով չզբաղմունք չունեցող ինչ-որ վայր կամ տեղամաս, բայց line-up-ը ապացուցեց, որ հնարավոր է, թեկուզ երաժշտությունը, թեկուզ ինչ-որ ուրիշ պար, թեկուզ ուրիշ ինչ-որ արվեստի մշակույթի հետ կապված գործ կատարել ախաքալակում։
շատ տպավորված եմ, ճիշտ ասած, քանի որ ես նույնպես խորացված եմ, այսպես ասեմ, ժողովրդականի եւ հատկապես աշուղականի մեջ, ինձ համար այսօր գիթարով երգելը բացահայտում էր, որովհետեւ ես ճիշտ է, հավանում եի, տեսնում եի YouTube-ում երգում էին գիթարով, բայց ես երբեք ինձ չեմ պատկերացրել, որ մի օր էլ ես պիտի երգեմ, էլի, որովհետեւ միշտ իմ երգերը ժող գործիքների հետ են եղել եւ այդպիսին։ Շատ տպավորված եմ, շատ ուրախ եմ, ընդունելության համար նույնպես ուրախ եմ, ջերմ խոսքերի համար չգիտեմ, այսպես շատ տպավորված ու լիարժեք օր ունեցա։ Նախնական շրջանում բոլոր ինչ նպատակներ ունեմ, կապված են ջավախքի հետ, ջավախքում երաժշտական, այսպես ասած, համշակութային գործունեություն ծավալելու հետ, բայց ինչպես ասում են, երբեք մի ասա, երբեք հետագայի համար ես չգիտեմ ինչպես կլինի, բայց նախնականը այդ նպատակներն են, էլի, որ ես ջավախքում պիտի իմ գործունեությունը ծավալեմ ուսում ստանալուց հետո։ Խնդիրներ միշտ կան, խնդիրներ հատկապես երիտասարդների շրջանում ու հատկապես որը կապված է ժողովրդական երգեցողության հետ։ Ես այսպիսի մի երազանք ունեմ, որ կուզենայի մի օր արթնանայի ու տեսնեի, որ մեր բոլոր երիտասարդները գնահատում են, լսում են հայկական ժողովրդականը։ Քալակցիները որպես մասնակից ավելի քիչ են եւ ես ուրախ եմ որ այս լայնապ ծրագիրը ընձեռնեց հնարավորություն որպեսի երիտասարդներին ավելի ճանաչեն այս միջոցառումներով հետագայում ինձ թվում է ավելի մեծ բաներ կլինեն ես որպես այսպիսին ինձ ավելի հոգեհարազատ է ժողովրդականը եւ ազգայինը իսկ Ես այսօր ներկայացա որպես ժամանակակից մի քիչ ձևաչափով, կարծում եմ ստացվեց, չգիտեմ, եւ այդ դեպքում ավելի ցանկալի կլինի լսել հիմիկվա երիտասարդներին։ Ոս մաշին մոտոլորոցը շես վերջե գալի չեմի, ձևագիրես գնդորս ավելի ավելի չեմի, հետարից կարոդ վակցիա, Հնչեցին ինչպես հայկական, այնպես էլ վրացական եւ ամերիկական երգեր։ Առաջնահերթային հայկական երգերն են, որովհետեւ այս համերգը նվիրված էր հայկական թեմատիկային։
Ես կատարեցի ինչպես հայկական, այնպես վրացական, այնպես էլ ամերիկական երգեր։ Համերգի ստեղծման պահին, այսպես ասած, սա իմ առաջին մեծ համերգն էր և ամենամեծ դժվարությունը այն էր, որ ժողովրդի դեմ երգելը, որովհետև փորձ չէի ունեցել առաջնայում և մի քիչ դժվար էր երգելը ժողովրդի դիմաց առաջի անգամ։ Աջակցողներ, մեր երաժիշները և երկահանները մեզ շատ օգնեցին և մենք փորձեցինք կազմակերպել այսպիսի փոքրիկ ցերեկույթ, որը մեր հանդիսատեսին օգնեց գոնե մի քանի ժամով կտրվել իրենց առօրյայից։ Հուսով եմ հավաքվեց շատ լավ ատմոսֆերա։ Հետակայում որոշում ենք էլի կազմակերպել նմանատիպ ցերեկույթներ, համերգներ։ Հուսով եմ մեր ժողովուրդը մեր կողքին կլինի և կողջունի մեր այս մտահաղացումները։ Պատրաստվել ենք ընդամենը 3 օրվա ընթացքում, մեր երաժիշտները իրենց շատ լավ դրսևորեցին, իրանք մեր հայրենակիցներն են, իհարկե շատ տաղանդավոր են, մեզ շատ ուրախացրեցին և մեր ջավախքում նորույթ էր այսպիսի փոքրիկ համերգները։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր երաժիշտներին և երգիչներին մեզ այսպիսի լավ տրամադրություն պատճառելու համար։ Հայկական տեսակ, որ հայկական երաժշտություն էր, իմ պրոֆիլս մի քիչ ուրիշ ձև է, ես ռոք, ջազ, ուրիշ բաներ գնավակեմ, հուսով եմ, որ մյուս անգամը այդ ձև պրոֆիլով կարտեն հանդես կանք ես ու աշակերտներս, ու ավելի որակով կլինի, քանի որ շատ կարճ ժամանակ կար էլի, ես շատ հույս ունեմ, որ կշարունակենք այս բանը, եթե էլի կկերգանեմ, տեղը կա արդեն, պաստորեն, մնաց
gorakov gorziknesh. Եթե դա լինի, մյուսը ամեն ինչ կարելի է ստեղծել։ Yesterday, all my troubles seem so far away. Now I need a place to hide away. Oh, I believe yesterday, suddenly, I'm not half a man. Համերգը շատ հետաքրքիր էր, էմոցիաները դրական, իրականում ջավախքում այս որակի այսպիսի միջոցառումներ շատ հաճախ չեն տեղի ունենում եւ այսօրվա ցերեկույթ, այսօրվա համերգը բացառություն էր եւ շատ շնորհակալ ենք կազմակերպիչներին, ցանկանում ենք հաջողություններ բոլոր արտիստներին, ովքեր այսօր ելույթ ունեցան եւ բոլորին իհարկե մաղթում ենք մեծ բեմեր, իսկ ամբողջ ջավախքին այսպիսի հետաքրքիր եւ դիտարժան բազում միջոցառումներ։ Jesus, simple, hope, and sanctify the name of the Lord.
Լայնակ պրոյեկտը Ջավախքում Եզակի հետաքրքիր պրոյեկտներից է, երիտասարդական պրոյեկտներից է եւ միայն երևի թե տաղանդավոր եւ գիտակից երիտասարդները կարող են հիմնել այսպիսի կառույց, այսպիսի կազմակերպություն եւ համախմբել տաղանդավոր երիտասարդների։ Հաջողություն ենք մաղթում այս պրոյեկտին եւ ամենակարևորը, որ իրենց արժեքավոր աշխատանքը գտնի իր գնահատականը, արժանի գնահատականը։